Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Գարսի հայկական եկեղեցին կքանթվի։ Արցախի Շահմասուր համայնքին մեջ ամենելուրջ խնդիրը ջուրի բագասն է։ Արևմտյան Հայաստանի Արաք սրճուններու արգելոցը կգրավե նաև օդար երկրյա հետազոտողներու ուշադրությունը։ Թուրքիայի ռազմական բյուջեն ավելացած է 30%-ով։ Մոսկվայն մտահոգած է Իրանի կտրուկ շրջադարձը։ Արկտիկական ձովի սառույցը վերջին 40 տարվա ընթացքին հալած է 50%-ով, աջակցինք Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանը։ Արևմտյան Հայաստանի զբոսաշրջության կարևորագույն կետրոններ են մեկի Գարսի մեջ պատմական հայկական եկեղեցին փլուզման վտանգի տակ է։ Գարսի կետրոնին մեջ գտնվող եկեղեցվո պատերը քանդված են, իսկ ներքին տարածքը ավիրված է քանցակողերու կողմէ։ Եկեղեցին մնացել է ճակատագրի կմահաձույքին, իսկ ներսը գհյուրընկալվին թափառական ու անդուն մարդիկ։ Ուշագրավ է այն փաստը, որ բռնազավթված Արևմտյան Հայաստանի այս քաղաքի հարուստ պատմական և մշակութային արժեքները ըստ արժան բույն չեն գնահատվիր։ Հույս ունինք, որ անհրաժեշտ նախազգուշական միջոցներ ձեռնարկելով եկեղեցին կփրկվի։ Արցախպրեսի հետ զրույցի ժամանակ Արցախի Շահմասուր համայնքի համայնքապետ Սլավա Բաղդասարյանը նշեց, որ խաղաղ ու գայուն իրավիճակի պայմաններուն համայնքի 158 բնակիչները կշարունակեն արարել իրենց բնակավայրին մեջ։ Պատերազմեն ետքյողացիները անցած են իրենց բնականոն կյանքին, զբաղված են ամենօրյա աշխատանքներով։ Համայնքի ամենելուրջ խնդիրը ջուրի բագասն է, օրվա ընթացքին քյողացիները մեկ ժամ միայն ջուր կունենան։ Դեղահանվածներու համար ազատ բնակֆոնդ կա, մանկաբարդես չունինք, վարելահողերը մշակելու համար անհրաժեշտ գործիքներ չի գա, հանդիսություններու սրահը ընդհանուր վերանորոգման գարիք ունի։ Կառավարությանը թիմաձենք և 2022 թվականին համայնքի ճանապարհները հնարավոր է ասֆալտապատվի, նշած է Սլավա Բաղդասարյանը։ Արևմտյան Հայաստանի Կտիր նահանգի Թուզլու ճակավարին մեջ գտնվող Արաք սթրչուններու քրանցման գայանը կշարունակե հյուրընկալել դեղացի և օդար երկրյա ուսանողներուն, ակադեմիկոսներուն և հետազոտողներուն, ովքեր թռչնագիտության բնագավառին մեջ կպաշտպանեն դոկտորական և մագիստրոսական աստիճան։ Իկտիրը, որ իր աշխարհագրական կառուցվածքի և թիրքի շնորհիվ բազմաթիվ վայրի կենդանիներու օրանն է, թռչուններու բազմազանությամբ և Արևմտյան Հայաստանի ամենահարուստ շրջաններն է։ Գտնվելով Աֆրիկայի և Ասիայի միջև թռչուններու միգրացիան ճանապարհին, տարածաշրջանը մեծ չանքերու քինով դարձած է աշխարհի ամենակարևոր թռչնատեսակներեն մեկը։ Գայանին մեջ աշխատած են ավելի քան 500 հետազոտողներ 34 երկիրները, որտեղ գրեթե 16 տարի հետազոտություններ կատարված է թռչուններու քրանցման յուրաքանչյուր շրջանի ընթացքին։ Ինչպես նաև թռչուններու բազմաթիվ նոր տեսակներ ավելացած է Արևմտյան Հայաստանի և մասնավորապես Իկտիրի քույքացուցակին։ Թուրքական կառավարությունը իր 278 միլիարդ դեֆիցիտ կանխատեսվող բյուջեի պատերազմի համար կհատկացեն 181 միլիարդ լիրա, որը նախորդ տարվա համեմատ 29.6% ավելի է։ Թուրքիայի բյուջեի դեֆիցիտը կանխատեսված է 278 միլիարդ 374 միլիոն լիրա։ Փոխնախագահ Ֆուադ Օքթայի 2022 թվականի բյուջեի նախագիծը խորհրդարան նախքան ներկայացնելը հրավիրած մամուլի ասուլիսի ժամանակ ասաց է, որ պաշտպանությանը հատկացվող մասնապաշտինը կհասնի 181 միլիարդ լիրայի։ Նախորդ տարվա բյուջեի առաջարկի համաձայն նախատեսված է բյուջեդային ծախսերու 30% և եկամուտներու 34% աճ։ Ինչպես գրած է ռուսական կիսապաշտոնական Կոմերսանտը, ոգեշնչված Ադրբեջանի և Իրանի միջև հակասություններով Հայաստանի իշխանությունները սկալիորեն աշխուժացած են իրենց դիվանագիտական չանքերը, որոնց հիմնական նպատակն է առավելագույն թիվով երկիրներուն համոզել, որ Արցախի հարցը ընդհանրապես լուծված չէ, ինչպես մտած են Բաքուի մեջ։ Մոսկվային և Բաքուին քրքրում են Հայաստանի դիվանագիտական չանքերը, ռուս փորձագետները անթակույց մաղցով գխոսին հյուսիս հարավմայրուղի վերապերյալ Իրանի հետ համաձայնագիր կնքելու Երևանի մտադրություններու և Մինսկի խումբի ակտիվացման գաբակցությամբ։ Իրանի և Ադրբեջանի միջև հագասություններու դակ նկատի գարնվի ավելի լայն հանգամանքներ, Իրանի գործ զսպողական քայլերը, հարցադրումները Ռուսաստանին, ինչպես նաև Իրանի և Ամերիկամիացյալ Նահանգներու հաստության հավանականությունը։ Իրանի հետ միջուկային գործարքի վերսկսումը Ամերիկամիացյալ Նահանգներու կողմէ պատժամիջոցներու չաղարգումը կարող է ուժեղացնել նոր իրողությունները տարածաշրջանին մեջ, որոնք ոչ մեկ կերպ համատեղելի չեն ռուս-թուրքական ձեռքերու հետ։ Իսկ Հնդկաստանի արտգործնախարարի այցը Հայաստան նման փոփոխություններու նախանշան է։
Արցախի մեծ սատրանքները եւ Ռուսաստանի գոմի արձագանքի բացակայությունը վկայ այն մասին, որ աշխարհ քաղաքական այս միտումները լուրջորեն կմտահոգեն Մոսկվային։ Մարդկային կորձոնով պայմանավորված ընդհանուր դակացման պատճառով աշխարհը ամեն օր ավելի կմոտենա աղետներուն։ Գիտնականները բարձր են, որ արկտիկական ձովի սառույցի քանակը, որը մեծ թեր ունի մեր մոլորակի կլիմայական հավասարակշռության 1980-ականներին ի վեր գիսով չափ նվազել է։ Եթե նույնիսկ կանխարգելով միջոցներ ձեռնարկվին, փորձագետները նշելով, որ արդեն ուշ է, հաշվարկած են, որ հարուստ էկոհամակարգ բարունագող ձովի սառույցը մինչև թարավերջ ամբողջությամբ կվերանա։ Այսպես կոչված վերջին Սարեքոդին, Գրենլանդիայեն 2000 կիլոմետր հյուսիս գտնվող Սարե տարածքը ամբողջ ընթացքին ծածկված է սառույցով, սակայն ընդհանուր դակացման հետևանքով ջերմաստիճանի բարձրացումը ամրան նույնիսկ այս հերավոր շրջանը գահալեցնե։ Այնուհետև հետազոտողները նշած են, որ ամառը ձովի սառույցի շերտը սկալիորեն գպարագի, մինչև 2050 թվականը վտանգի ենթարկելով այստեղ բնակվող կենդանական աշխարհին։ 2020 թվականի օգոստոսի 14-ին հրապարակված արփանյակային լուսանկարները ցույց տվին, որ տարածաշրջանին մեջ ձովի սառույցը նվազել է 50%-ով, հասնելով պատմության ամենացած մակարդակին։ Հարկելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը կշարունակե իր հայաբահբանական և հայրենաճանաչողական առաքելությունը։ Մեր աշխատանքի յուրօրինակ քննադատականն է ցերգոմ ստացված հաղորդակցությունները։ Այս տարիներու ընթացքին մեր հեռուստաընկերությունը ցկտած է հաղորդել բացչաճ լրատվություն, անդրադառնալ աշխարհով սփռված մեր դարակիր հայրենագիտներուն և ներկայացնել մեր հայրենիքը։ Այս դժվարին աշխատանքը նոր մակարդակի հասցնելու համար ունինք բոլորի աջակցության գարիքը։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը յուրաքանչյուրիդ կողքին է և գշարունակ է ելնել մեր հայրենիքի չմարող ցայնը։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք երաժշտական կատարում։ Աղջի Դեսալովակյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։